Գրադարանին սիրելի աշխատակիցներ, արգելի հյուրեր, գրավյալներ, շնորհավորում եմ բոլորիս այս հոբելյանի կապակցության, իրականում քիչ գրադարաններ, պարզեց ձեզ ինչպես, իրականում քիչ գրադարաններ կան, որ կարող են հպարտությամբ խոսել տարիքի մասին և հետ անցած ճանապարհին նայելով, հպարտության հիշել են էջերը, որ ունեցել է գրադարանը, գրադարանը, որ նպաստել է մեր կրթության, գիտության, մշակույթի զարգացմանը, և ինձ վստահ է, որ ապագայում այս գրադարանը ունենալու է ավելի մեծ հաջողություններ, բայց քիչ առաջ լրագրողը ինձ հարցում էր ասում է. Նոր միջոցներ, նոր գումարներ գրադարանին կհատկացվեն, ես ասացի, որ ներկայիս իրավիճակում, երբ որ այո պետությունը այլևս ունի միջոցներ մշակույթի, կրթության, գիտության վրա համար հատկացնելու, մենք վարժություն մինչ այդ պետք է անենք, պետք է հասկանանք, թե գրադարանը 21-րդ դարում ինչ դեր ունի և ինչ արդյունք է տալու։ Այլևս մենք չենք կարող գրադարանային գործի հին տրամաբանությամբ գնալ, թեպետ դա էլ է կարևոր, բայց պետք է նաև ներդնենք նոր գործիքներ, լավ արդյունք, նոր արդյունք, նոր ժամանակների համար արդյունք տալու համար։ Ինձ համար մեծ ցավ է, երբ որ սովորել եմ 90-ականներին, 2000-ականներին գալիս էի գրադարան, ու մի տեսակ տեսնում էի լավ մասնագետների, որոնք միշտ աջակցում էին, տեսնում էի մարդկանց, ովքեր այստեղից մեծ գիտելիք են տանում, բայց տեսնում էի մի տեսակ խղճություն, որովհետև պետությունը գրադարաններին քիչ ուշադրություն էր դարձնում։ Մենք այս տրամաբանությունը պետք է փոխենք, մենք այս խեղճությունից պետք է դուրս գանք։ Եվ պետությունը ամեն ինչ անել է դրա համար, բայց մենք միասին պետք է 21-րդ դարի գրադարանային գործը վերաարժևորենք, նոր գործիքներ ներդնենք, բայց նաև հիմնը չմոռանանք և հին լավ գործիքներն էլ պահենք։ Քիչ առաջ պարոն Գևորքյանին ասում էի ես կատալոգները, որ ցույց էի տալի, ասում էի ինչքան մեծ հաճույքով էի գալիս աշխատելու, հիմա էլ կգամ, որովհետև երբ որ հիշում ես այդ թղթի հոտը, այդ միջավայրը, յուրաքանչյուր այդ կատալոգում գտած գիրքը, որ քեզ անհրաժեշտ է, մեծ հաղթանակ է յուրաքանչյուրիս համար, ու այդքան հետաքրքիր չի համացանցով սրճանել, ինչ-որ բան գտնել, որովհետև հեշտացել է գործ, իսկ այն ժամանակ բավականին բարդ էր անհրաժեշտ նյութը գտնել, անհրաժեշտ գործը գտնել, ստեղծագործությունը գտնել, ու յուրաքանչյուր անգամ գտնելուց հաղթանակ է տոնում, իսկ այդ հաղթանակը ասոցացվում էր գրադարանի հետ, ու դրա համար հիշողություններն էլ այդ գրադարանի հետ շատ լավն են։ Ես նորից եմ շնորհավորում բոլորին, վստահ եմ, որ այս փոփոխությունների ֆոնին, որ կա գրադարանում, դրանք դրական ազդեցություն կունենան աշխատանքի վրա ընդհանրապես, նախարարությունը իր աջակցությունն է հայտնում գրադարանի ռեկավարության այդ փոփոխությունը ճանապարհի և ամեն ինչ անել է օգնելու համար մեր սիրած այս մշակութային կրթական գիտական վայրին։ Շնորհակալություն։